Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանին պետք է պաշտպանեն թուրք հատուկ ջոկատայինները։ Պնդում է Woman Turk քաղաքական գործիչ եւ լրագրող։ Համենայն դեպս այդպես են գրում մեր հայրենական, մեր հայրենասեր ընդդիմադիր ԶԼՄ-ները։ Ես կարդալով այդ տեղեկատվությունը միանգամից նախ փորձեցի հասկանալ, արդյոք այդպիսի գործիչ գոյություն ունի թե ոչ, հաշվի առնելով, որ նրա անունը առաջի անգամ եմ լսել, իսկ ես մեղմ ասած զբաղվում եմ, հա, այդ թվում նաև Թուրքիայով, իմ հետաքրքրությունների շրջանակում եմ մտնում, պարզեցի, որ այո, ասել է ինչ-որ հատված կտա այդ հարցազրույցից, որտեղ իրոք դա նա ասում է։ Չի նշվում, իհարկե, ումից պետք է պաշտպանեն, ինչի համար պետք է պաշտպանեն, դա, բայց դա երևի դա էլ այդքան էլ կարևոր չէ, կարևոր է հասկանալ, թե ով է այդ գործիչը, ես իր անունն էլ ճիշտ ասած չեմ հիշում, ներողություն եմ խնդրում, չեմ կարող ասել, բայց ինչ-որ երրորդ աստիճանի, հա, ինչ-որ կայք է Թուրքիայում, տեղեկատվական ինֆորմացիոն կայքը, որքանով ես հասկանում եմ, եւ ինձ ծանոթ թուրքագետները, որոնց ես համզամ ճանաչում եմ, այդ մարդու մասին երբևիցե որևէ բան չեն լսել եւ ընդհանուր առմամբ ծանոթել չէ իրենց։ Բայց արի մի տես, որ այդ թուրքի ասածը միանգամից մեծ ոգևորություն առաջացրեց հայրենական, հայրենասեր թուրքագետներից մեկի մոտ, որը միանգամից սկսեց այդ հիմարությունը, որը դուրս է տվել այդ թուրք պարոնը, թուրք լրագրողը, անխանա տարածել, քանի չեն ջնջել։ Պարզ է, որ մեծ թուրք լրագրողի մտքի գոհարը թուրքագետի թեթև հայրենասեր ձեռքով միանգամից իզեն արեցին սրբազան կամ խաչակրած արշավանքի մասնակիցները, այն արշավանքի, որը ծավալվում է Երևանի փողոցներում եւ ինչպես մեզ հայտնի է, 2 օր առաջ նաեւ գտնվել է Գյումրիում։ Եվ նույնպես սկսեցին անխնա տարածել։ Իմիջայլոց կոնկրետ տվյալ դեպքում անխնա տարածել եզրույթը միանգամայն տեղին է հնչում, հաշվի առնելով, որ տարածողները հետ չեն խնայում մեր եւ ձեր առանց այն էլ պարկված եւ լարված նյարդերը։ Ասեմ ավելին, անում են հնարավորը եւ անհնարը մեր հասարակությունը վերջնականապես մասսայական ֆսիխոզի մեջ ընկնելու համար։ Ես վաղուց եմ այդ թեմայով խոսում, ես կարծում եմ, որ այսօր հերթական առիթն է խոսել այդ մասին։ Woman Turk արել է հայտարարություն։ Լավ արել է եւ արել է։ Դուք պատկերացնում եք, օրինակ, մեր երկրում որևէ այդ երրորդ կարգի կայքերից մեկի լրագրողը կամ, չգիտեմ, գլխավոր խմբագիրը ինչ որ մի բան դուրս տա եւ Թուրքիայում դա սկսեն քննարկել ամենաբարձր մակարդակի վրա, բերեն այդ տեքստը տան իրենց ընդդիմադիր շարժման ղեկավարին, օրինակ Ստամբուլի քաղաքապետին, եւ նա սկսի սահմանթերցել եւ հայտարարի, որ Ռեջեփ Էրդողանը հակառակը, հա, փորձենք հասկանալ, որ Ռեջեփ Էրդողանը Նիկոլ Փաշինյանի ագենտն է և սպասարկում է հայկական շահերը։ Պատկերացնում եք այդպիսի բան։ Ես չեմ պատկերացնում։ Իսկ ինչի այն, ինչ որ հնարավոր չէ Թուրքիայում, հնարավոր է մեզ մոտ։ Ինչինք մենք այդքան մանրացել։ Շատ ենք մանրացել։ Վերջո, լավ թե վատ, սա ընդդիմություն է, չէ՞ կոչվում։ Մեր ընդդիմությունն է, ունենք ինչ ունենք։ Լավ, ինչ որ երրորդ կարգի լրագրողի ասածը բերել եւ սկսել տարածել, որպեսզի թիրախավորել քո սեփական երկրի վարչապետին, որ նա սպասարկում է թուրքական օրակարգ, գիտենք, որ այդ նարատիվը վաղուց է աշխատում, փորձում եք այն աշխատացնել, բայց այսպիսի էժանագին ստեր տարածելով եւ օգտագործելով չեմ կարծում, որ դրան կարող է հասնել։ Ես այսօր նաեւ տեսել եմ Instagram-ում տեսանյութ, որտեղ ինչ-որ մարդիկ են հավաքված ադրբեջանական եւ թուրքական դրոշով եւ գոռում են Փաշինյան, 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 ու պարզ է, որ մոնտաժ է, չէ՞։ Եվ ահագին մարդ է նայել եւ տակը ասենք իսկական մի հատ պատերազմ է գնում, հա, պատերազմում կեսը ասում են, չեմ ուզում այդ բառերը օգտագործեմ, վարչապետի հաշվին, կեսը ասում է, որ դուք աննասուն չեք, սա մոնտաժ է, ես ուղղակի մեջ եմ վերում, ներողություն եմ խնդրում բարերի համար, սա մոնտաժ է, պարզ է, որ ինչ-որ մեկը արել է, այո, մոնտաժ է, միանշանակ մոնտաժ է, բայց
այն մարդիկ, ովքեր որ արել են այդ մոնտաժը, ունեն շատ կոնկրետ նպատակներ։ Եվ այդ նպատակն է ներկայացնել Հայաստանի գործող իշխանությանը որպես թուրքական, թուրք-ադրբեջանական տանդեմի շահերի սպասարկող։ Երբ որ դա մեղմ ասած այդպես չէ։ Տեսեք, եւ ռուսներն էլ այդ բանը ասում, չէ՞, ոմն ռուս արևելագետ ասում է, Փաշինյանը փորձում է ամեն ինչ անել, անընդհատ զիջում է, զիջում է, զիջում է Թուրքիային, ամեն ինչ զիջել է, բայց թուրքերը սահմանը չեն բացում եւ չեն էլ բացելու։ Նույն բանը ասում է մեր հայրենասեր հանդիմությունը։ Ես մի հարց ունեմ, մեկ հարց ունեմ այդ բոլոր պարոններին։ Ինչ է զիջել Փաշինյանը մինչեւ այսօր Թուրքիային, կոնկրետ Թուրքիային, ինչ է զիջել։ Որևէ մեկը կարող է առարկայական ցույց տալ։ Ինչ են զիջել։ Տարածք են զիջել, եղերնից են հրաժարվել, ցեղասպանությունից են հրաժարվել, ինչից են հրաժարվել, ինչ որ բանից հրաժարվել ենք մենք։ Պատմաբանների ժողովն ենք ստեղծել, որը որ թուրքերը ժամանակին պահանջել են մեզանից Ցյուրիխյան արձանագրությունների ժամանակ։ Ինչ են կարել։ Որևէ բան չեն կարել, չէ՞։ Սահմանը չենք բացել, այո, դա շատ վատ է։ Այո, պետք է սահմանը բացենք։ Այո, պետք է սահմանը բացենք, որպեսզի տարածաշրջանում իրավիճակ փոխվի, որպեսզի աշխարհակայական բալանսը կոտրվի, որը ձևավորվել է ռուսների, ադրբեջանցիների եւ այս թուրքերի մասնակցությամբ։ Այո, սա Թուրքիայի կամքին հակառակ է լինելու, եթե լինի այս Թուրքիայի, որը այսօր պետությամբ կա, որտեղ Թուրքիան ունի Ռուսաստանի եւ Ադրբեջանի հետ պարտավորություններ եւ պարտավորություններ։ Եվ այո, մենք պետք է դրան ձգտենք։ Եվ այո, Նիկոլ Փաշինյանը իր հրետորաբանության մեջ եւ այլ կառավարության անդամները օգտագործում են ինչ-որ եզրույթներ, որոնք կարելի է ընկալել որպես պրոթուրքական ինչ-որ առումով, այդ արագացի մասին խոսույթը, հա, այն ոչ մենք պետք է, չգիտեմ, նստենք հաշվենք, քանի հոգի է եղերնի ժամանակ մահացել կամ ոչ։ Ես չեմ կիսում այդ մտածումները, բայց սա քաղաքական խոսույթ է։ Քաղաքական խոսույթը կարող է քաղաքական գործողություններից երբեմն տարբերվել։ Կարող է տարբերվել եւ տարբերվում է տվյալ դեպքում։ Եվ եթե ես մի օր տեսնեմ, որ իրոք մենք հրաժարվել ենք ցեղասպանությունից, իրոք մենք փոխում ենք մեր ցեղասպանությունից, հրաժարվում ենք որպես մեր ազգային իդենտիկության մաս, դրանից հրաժարվում ենք, այո, ես կասեմ, սա սխալ է։ Եվ ճիշտ չէ գնալ այդ ճանապարհով, քանզի մենք որևէ բան իրոք չենք ստանալու այդ դեպքում։ Բայց պետք է տարբերակել, չէ՞, խոսույթը եւ գործողությունները։ Հիմա այսպիսի գործողություններով ես չեմ կարծում, որ կարելի է հասնել որևէ լուրջ արդյունքների, եւ սա ամենը ուղղակի հերթական անգամ, հա, խարխլում է մեր պետականության հիմքերը։ Նիկոլ Փաշինյանը այսօր կա, վաղը չկա։ Բայց պետք չի ամեն մի երրորդ կարգի լրագրողի ասածը վերել եւ Հայաստանում տարածել, անխնա տարածել, որտեվ սա որևէ լավ բանի մեջ չի բերելու։ Եվս մեկ հանգամանք, եվս մեկ դեպք, ինչ-որ տեսանյութ է տարածվում, որտեղ Նյու Յորքի Times Square-ում վահանակ կա, որտեղ թուրքերը թուրքական դրոշով շնորհավորում են Նիկոլ Փաշինյանին տարեդարձի կապակցությամբ։ Եվ դա որպես ապացույց է ներկայացում, որ տեսեք, թուրքերը Նիկոլին շատ են սիրում եւ նրա ծնունդը շնորհավորում են։ Դե օկտատերերից մեկը համացանցի շատ կարճ ժամանակում բացահայտեց այդ գործողությունը։ Ընդամենը $150 էս վճարում եւ կարող ես քո ուզածը այդ վահանակով ցույց տալ։ Ինչ ուզես կարող ես գրել։ Կարող ես գրել, որ, չգիտեմ, Լուսինը պատկանում է հայերին կամ թուրքերին։ Ինչ կուզես, սիրտդ ինչ բրդի կանես։ Պարզա չէ, ովքեր են սրա հետևում կանգնած։ Պարզա չէ, բոլորիս պարզ է, ովքեր են սրա հետևում կանգնած։ Եվ օկտատերը ներկա տեղադրում է հղում այդ ծառայության, որ բոլորով կարող են ստուգել, ինչպես է դա արվում։ Գիտեք, այսպիսի էժանագին տրուկներով խաբել մեր հասարակության արդեն հնարավոր չէ։ Դուք ուղղակի հերթական անգամ խաղում եք մեր նյարդերի հետ։ Որտեվ եւ ամենակարևորը, ինչի մասին ես կուզեի խոսել, այդ բոլոր գործողությունները, որը ես թվարկեցի,
եւ որոց հիմքում ընկած է սուտը եւ մանիպուլյացիան։ Հերթական անգամ դուք ստում եք եւ փորձում եք մանիպուլյացիաներով զբաղվել, խափելով սեփական ժողովրդին։ Ինչի եք դա անում, ամենակարևոր հարցը։ Ինչի եք դա անում, որովհետեւ ես ամենեն դեպս գալիս եմ այդ եզրահանգման, դուք չունեք ռեալ գործիքակազմ եւ ռեալ ապացույցներ, որոնք թույլ կտան ձեզ մեղադրել գործող իշխանությունը եւ երեւի անձամբ Նիկոլ Փաշինյանին հանցագործություններ կատարելու մեջ։ Որովհետեւ այն, ինչ դուք ասում եք, դա հանցագործություն է, բայց մենք տեսնում ենք, որ դա սուտ է։ Ինչի եք ստում, ուրեմն պատճառ ունեք ստել, ուրեմն մեկ իշխանափոխություն անել։ Իսկ եթե ստում եք ու չեք ներկայացնում փաստեր, նշանակում է փաստերը ուղղակի չկան։ Չէ՞։ Ես ամենեն դեպս այդպես եմ հասկանում։ Եկել է կարծեմ դրությամբ Հայաստանի ներսում ինչ որ թուրքի ռեկլամ եք անում, գովազդում եք ինչ որ թուրքի ասածը, անում եք դա ընդդիմության վարչապետի տեխնացուի մակարդակով, դրան միացել են բոլոր թուրքագետները, որոնք սպասարկում են այս օրակարգը, չխոսքը բոլորի մասին չէ, եւ փորձում եք մեզ վզին հերթական անգամ հերթական սուտը փաթաթել։ Իտեպ շատ կարևոր հանգամանք, ես պետք է նորից նշեմ։ Ինչպես է ստացվում, որ մեր հայրենական թուրքագետների մեծ մասը, որոնք բուծվում են իդեպ Երևանի պետական համալսարանի արևելագիտական ֆակուլտետից, թուրքագիտություն բաժնից այդ թվում նաև, բոլորը սպասարկում են ռուսական օրակարգը։ Ինչպես է այդպես ստացվում, որ մեկին խոստանես, ասես Ռուսաստանը կասի, օ՜, մեր երազանքների երկիրն է, այ Նիկոլ եկավ սահքանդեց, Նիկոլը որ չգար, ի՞նչ Թուրքիա, ի՞նչ բան։ Ենք թուրքագետ են, պրոռուսական թուրքագետ, ինչպես է այդպես ստացվում, ինչի հենց իրենք, ես այդպես չեմ կարող այդ հարցի պատասխանը գտնեմ։ Դե պետք է ինչ-որ զբաղվել այդ ֆակուլտետով, հասկանալ ինչ անդ է կատարվում։ Դուք ստում եք եզրահանգումները, դա միանշանակ է, ես բացահայտեցի դա, եւ ոչ միայն ես։ Դուք ստում եք ինչի համար, ստում եք մեկ նպատակ ունենալով, անել իշխանափոխություն։ Եթե դուք ստում եք, ուրեմն դուք չունեք ռեալ ապացույցներ, դուք չունեք ռեալ փաստեր, որը կարող եք ներկայացնել, որպեսզի այդ իշխանափոխությունը տեղի ունենա։ Եթե չունեք այդ փաստերը, ուրեմն չկա այն, ինչ որ դուք ասում եք եւ ինչ որ դուք պնդում եք։ Նիկոլին եւ նրա կառավարությունը Թուրքիայում այնքան էլ չեն ողջունում, եւ չեն ողջունում այն պատճառով, դա էլ ասեմ, որ մինչ այսօր, չնայած 44 օրյա պատերազմից հետո անցել է գրեթե 4 տարի, նրանց բոլոր ռուս-թուրք-ադրբեջանական պլանները շարունակում են միայն մնալ թղթի վրա, օդի մեջ, իրենց թղթերի վրա։ Թուղթ, որի տակ Հայաստանը ստորագրել է, չկա, գոյություն չունի եւ չի լինելու։ Այն օրը, երբ որ լինի, երբ որ այդ միջանցքային տրամաբանությունը սկսի աշխատել, ես դες հետ կհամաձայնվեմ։ Իսկ այս ամենը, այս խոսակցությունները աղքատների համար, $150 գովաստ, մոնտաժ, Փաշինյան, ինչպես են գողում, երրորդ կարգի թուրքական լրագրողի կարծիք, դա ապացույց չէ եւ հանգամանք չէ։ Եվ ուղղակի դուք մեր, ցավոք եմ ես դա ասում, միակ այս ամենի միակ հետևանքը, հա, վերջնարդյունքը նա է, որ մեր հասարակության որոշ մասը, չնչին մասը տրվում է ձեր մանիպուլյացիաներին եւ հերթական անգամ մասսայական ֆսիխոզի համար, հա, մասսայական, այսինքն խմբակային տվյալ դեպքում ֆսիխոզի համար առիթ է գտնում։ Մենք շարունակելու ենք աշխատել, մենք շարունակելու ենք այս ամենը բացահայտել, որովհետև ես նորից եմ ասում, Հայաստանը չի սկսվում եւ չի վերջանում Նիկոլ Փաշինյանով եւ իր կառավարությամբ։ Կառավարությունները փոխվում են, իսկ երկիրը մնում է, պետք չի քո սեփական երկիրը քանդել։ Պետք չէ հենասյունները մաշեցնել, նրանք առանց այդ շատ են մաշված։ Այդ թվում նաեւ ձեր բոլորի տասնամյակների ընթացքում գործունեության շնորհիվ։ Մենք շարունակենք մեր եթերը կարճ դադարից հետո։